Ոստիկանները բռնի ֆերման են ենթարկում Կոստրով Հարությունյանին այս պահը ֆիքսեք 4 հոգով քաշում եք քաշում ձեր ես չեմ քաշում բայց 5 հոգով կարելի է ֆերման ենթարկել քաղաքացուն Ինչ հիմքով եք ֆերման ենթարկում Արի այդ ձորքին էլ ասա թողածը Ինչ հիմքով եք 10 ոստիկանով մի քաղաքացուն ֆերման ենթարկում հիմքը կնշեք Ինչ հիմքով եք քաղաքացուն ֆերման ենթարկում Ես իմ լրագրողական աշխատանքն եմ կատարում, մի խոչընդոտեք։ Մի խոչընդոտեք իմ աշխատանքը, դուք դրա իրավունքը չունեք։ 10 հոգով, 10 հոգով ֆերման են ենթարկում Խոսրով Հարությունյանին, չեն նշում ինչ հիմքով։ Ոստիկանությունը հրաժարվում է նշել ինչ հիմքով է ֆերման ենթարկում Խոսրով Հարությունյանին։ Սա ֆիքս է։ 10 հոգով ֆերման են ենթարկում ոստիկանները կամ 20 Ես ձեր համար առաջ եմ Քու վարկագիծը Նշեի քու վարկագիծը ոչ մամի ուրիշ արժանի չի Վարկագիծը շատ նորմալ է Ինչ հիմքով եք ֆերման ենթարկում կնշեք Ես կմտեմ Աթոքը գորա Քոնը ես կմտեմ Հարությունյան ասում է կբարձրանա բայց Ֆիքսենք 10-15 ոստիկան ֆերման ենթարկեցին Խոսրով Հարությունյանին Ֆիքսենք Խնդրեմ Ֆիքսենք դեմքերը Ֆերմանը ենթարկում նաև Արտեմ Խաչատրյանը։